Քիչ առաջ գրասենյակի ներկայացուցիչները մեզ հայտնեցին, որ գրասենյակի դարակները բացել են հակակոռուպցիոն կոմիտեի աշխատակիցները, վերջիններս են դարակները ստուգել եւ դուք այժմ էկրանին տեսնում եք համակարգիչ, որը ըստ էության մեզ ներկայացրեցին, որ այս համակարգիչը հակակոռուպցիոն կոմիտեի ներկայացուցիչները, օպերատիվ աշխատանք իրականացնող աշխատակիցները պատրաստվում են իրենց հետ տանել հակակոռուպցիոն կոմիտեն։ Ասել է թե պետք է առգրավեն գրասենյակում առկա այս համակարգիչը, բացել են դարակները, ստուգել են դարակները եւ հիմա դուք տեսնում եք, որ գրասենյակի ներկայացրեցին, որ գրասենյակի դուռը փակ է եւ մենք ճաղերից այն կողմ նկարում ենք, թե ինչպես գրասենյակում մարդ չկա եւ քննիչները սակայն քննչական գործողություններ են իրականացնում եւ գրասենյակի ներսում են գտնվում Մարտուն Գրիգորյանը, ազգային ժողովի պատգամավոր, եւ վերջինիս որդին, որը Գյումրի ավագանու անդամ է, Կարեն Գրիգորյանը։